Var երեկո ձեզ հայրենակիցներ, ուրեմն մենք նորից շարունակում ենք մեր հաղորդումները քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության կենտրոնական գրասենյակից և հայացք Երևանից հաղորդաշարն է։ Ուրեմն դուք ինքներդ ինչպես տեսնում եք կամ լսում եք բնականաբար իրադարձությունները մեր ժողովրդի և մեր երկրի շուրջ այնպես ընթացք է ստացել, որ գրեթե անտարբեր մնացող չկա, անտարբերությունը կարծես թե մեզ չի տրված, մասնավորապես անտարբերությունը չի տրված ռևանշիստներին, որոնք Մոսկվայի ուրեմն հույսով, որ Հայաստանում իշխանությունը կտապալեն և իրենք ասֆալտի վրա այլևս թավալ գլոր չեն գալիս, բայց դա չի ստացվում։ Ուրեմն ընդհանրական ասեմ հետևյալը, որ ես նոր մենք մտածում ենք, որ ժամանակին հայացք Երևանից հաղորդաշարը վերնագրի իմաստով խորագրի ճիշտ մտածեցինք, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ առանց Երևանի և Հայաստանի Հանրապետության շահերը օբյեկտիվ նկատի ունենալու դժվար որևէ բան մենք հասկանանք։ Հիմա խոսքը շարունակեմ ինչ նկատի ունեմ։ Մենք ձեզ հետ միասին երկու անգամ է արդեն, երկրորդ անգամ է վարչապետի ուրեմն խոսքը լսեցինք, ուրեմն 44 օրյա պատերազմի վերաբերյալ, և ես կարծում եմ, որ այլևս ոչ մի կաղնիկ չի մնացել, ովքեր որ չեն լսել, կարող եք փորձել լսել հանգիստ վիճակով, չասված խոսնել ասվածի տակ շատ հասկանալի է։ Ուրեմն ինչն է հարցը, ակնհայտ է, չեմ ուզում դրան այլևս անդրադառնալ, որովհետև մենք ունենք ավելի հրատապ հարցեր։ Մոսկվան սադրել է Հայաստանի Հանրապետության դեմ պատերազմ և ուրեմն հայ ժողովրդի դեմ պատերազմ, որը իրականացրել է ադրբեջանական հորդաների ուրեմն ձեռքով, ուրեմն լքյալ հայերի օժանդակությամբ, լքյալ եմ ասում, այդ Լավրովներ և այլն, Գուրգինյաններ, Գուրգինովներ, Բագդասարովներ, որոնք Հայաստանի Հանրապետության վրա թույն ու թարախ հնարավոր չեղավ չթափել, ինչ մի քանի տարվա մեջ անում են։ Ես այդպիսի վրացի չեմ տեսել, որ Վրաստանի վրա վայրահաչի թեկուզ, ասենք Սագաշվիլի վրա այնքան, ինչքան սրանցից յուրականչորը գիշերցերը մաղձեին թափում, մաղձը թափվում էր նաև ներսից։ Հիմա ինչի համար եմ ասում, որ մենք շատ լավ հասկանանք իրադարձությունները։ Վերադառնանք ասվածին, որ պատերազմը կազմակերպել է Ռուսաստանը, Լավրովի բլանով, սադրել է Ադրբեջանի ձեռքով երկու փուլ նախատեսումով, կամ երկու, այսպես ասած, ինքնուրույն գործողությամբ ամբողջական մի կանվայի մեջ։ Առաջինը, Հայաստանը պարտվում է, և պարտվեցինք մենք, պարտվեցինք ոչ թե Ադրբեջանի բանակի հարվածներից, այն ԿԳԲ-շնիկի ստոր ծառայության մեջ գտնվող ԿԳԲ-ի ռուսական ու ՖՍՊ-ն է և ռազմական հետախուզությունը հայ ճարպակալած գեներալ կոչվածների ձեռքերով։ Ուրեմն սրանց ձեռքով Հայաստանի բանակը ուրեմն պարտության մատնվեց, և ակնհայտ է Մոսկվայի ձգտումը նաև այդ ճանապարհով ի վերջո շարքից դուրս բերել նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Իհարկե մասամբ մեծ վնաս կրեց մեր բանակը, բայց մասամբ մնաց, և որը այսօր վերակենդանանում է, վերակառուցվում է, որի իմաստով Պուտինի մի խոսքով մուրազը փորը մնաց, հաղթեց Արցախյան ճակատում, չկարողացավ տապալել Հայաստանում ժողովրդի կողմից, ինչպես ասում ենք մենք, ընտրված իշխանությանը, և կարևորը չկարողացավ վերջնականորեն ճախճախել Հայաստանի Հանրապետության բանակը։ Իհարկե հասավ որոշակի նպատակների, և դա այն էր, որ իր զենքով, զորքով, որպես խաղաղարար, բայց իրականության մեջ որպես օկուպացիոն զորախում տեղավորվեց Ստեփանակերտում, որպեսի մնում է առեղծվածը, իսկ Շուշին ինչու հանձնվեց, ավելի պարզ ասեմ, քան հնարավոր է ասել բան։ Ուրեմն
Որպեսզի Ռուսաստանը տեղավորվեր Ստեփանակերտում, որտեղ նա միջազգային եւ այլ իմաստներով չէր կարող տեղավորվել առանց ԿԳԲ-ի գեներալի Որդի Ալիևի համաձայնությամբ, ես կարծում եմ ինքն էլ է ԿԳԲ-ից միանշանակ, ուրեմն գնացին կոմպրոմիսի, եթե Պուտինը կհամաձայներ, որ Շուշին պետք է անցնի, ուրեմն Ալիևի թուրքական տիրույթ, ուրեմն ինքը համաձայներ, որ Հայաստանի Հանրապետության բանակը ջախջախվեր շնորհիվ այդ բանակում գործող իր գեներալների ազգության փայ, բայց հոգով սրտով ռսա ստրուկ եւ ռսա շպիոն, ուրեմն եւ ինքը կտեղավորվի Ստեփանակերտում, մի խոսքով այստեղ տեղի ունեցել կոմպրոմիս, եւ այդ կոմպրոմիս այսպեսին է. Ուզենք չուզենք, ստեղծված վիճակում Հայչունը չուներ նաեւ այլ տարբերակ, ռուսական խաղապահ ներկայություն ուրեմն Արցախում, Ստեփանակերտ մայրաքաղաքով, դրա փոխարեն Շուշի եւ մնացած տարածքներ Ալիևին։ Եվ այսպես իհարկե նպատակը հերանգնայր նաեւ տապալված Հայաստանի իշխանություն, որին չհասան, եւ Հայաստանում նոր խունտա, խունտա հավանաբար Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ սրանց Լևոն Տեր-Պետրոսյանի նայածում հետ կբերեին, որոնք իհարկե մեր ժողովրդին սխալ կհանեին, կփառապանային ռուս ժողովրդի հետ մեր հազարամյա 200-300 հազար տարվա բարեկամություն, ընկերություն եւ այլն, եւ իհարկե շատերը կգնային հետո, մի քանի պաշտոնյաներ կգլխատվեին, մի քանիսը բանտեր կգնային, եւ հաղթական Ռուսաստանը, որպես հաջորդի խոշոր եւ մեծ բարեկամ եւ բարերար, ուրեմն հիմա նստած կներ ուրիշ իմաստով Երևանում եւ այլն։ Բայց դուք տեսաք, որ այդպես չեղավ եւ չեղ էլ լինի, սա է ամբողջ կանվան, եւ ահա այն փաստը, որ ես ասում եմ, որ երբ որ Շուշին հանձնվեց, իսկ Շուշին հանձնել են կոնկրետ գեներալներ, կոնկրետ մարդիկ, դուք դրանց էկրանների վրա տեսել եք, ինչ կան էլ չկմեղանան, ուրեմն 117,000 ոնց մենք բանակ ունենք, բայց Շուշին չկար 117 մարդ, կամ կռվողներին օգնություն հասնող չկա։ Սա նույնն է, ինչ որ 1920 թվականի հոկտեմբերի 30-ի Կարսի դավադրությունն է, եւ Ռուսաստանի որոշումով հայ գեներալներից որոշ մասը դավաճանեցին Հայաստանի առաջին հանրապետությանը, եւ Կարսը հանձնեցին ուրեմն Թուրքին առանց կռվելու, այնտեղ ընդհանրապես կռվ չի եղել, իսկ այստեղ եղավ մեր ուրեմն թանգագին հայկական արյան թափման ճանապարհով, թե Կուսկիչ, ուրեմն հանձնվեց ռուսների կամքով Ղարաբաղին, իսկ այստեղ էլ հանձնվեց ուրեմն Ալիևի գեներալներին, այսպես ուրեմն Շուշի մասին է խոսքը, եւ երկու բերդաքաղաքներ Ռուսաստանի դավատին գործելածեղով մեր ձեռքից դուրս եկավ, իհարկե այստեղ Ռուսաստանը չի մեղավոր, այլ մեր ստրկամտությունը, օտարասիրությունը եւ ռասասիրությունը, որ այլապես մենք կգրվեինք, եթե կգրվեինք այնպես ինչպես Սարդարապատում, այնպես ինչպես ուրիշ տեղերում, եւ ոչ մի ռուս, ոչ մի թուրք, ոչ Կարսը կարող էր վերցնել, ոչ էլ Շուշին կարող էր վերցնել, բայց սա ուրեմն ես մեր ողերին բարեկամը ունի սովորություն, մեր մեջ եղած ստորագույն հատվածը, որը ուրեմն էությամբ ռուս է, քաղաքական ռազմական իմաստով, բայց հայ է իր կազմվածքով, մեր կողքին է, մեր հետ է եւ այլն, եւ սրանց ճանապարհով, սրանց միջոցով այս ստրուգների, ճորտերի, խոլոբների, ստորագույն զանգվածի, դավադիրների, հարստացածների եւ այլնի ձեռքերով, մի խոսքով երկու բերդաքաղաքն էլ մեր ձեռքից վերցրեց, եւ հայկական լեռնաշխարհի երկու բարձունքներում Շուշի եւ Կարս այսօրվա քաղաքները մեր ձեռքին չեն, երկուսն էլ մեկ արևելքից, մյուս արևմուտքից մեր ուրեմն բերդաքաղաքներն են, մեր լեռներն են եւ այլն եւ այլն, եւ ես հետ չեմ կասկածում, որ մի օր, երբ որ այդ ճորտը, խոլոպը մեր մեջ կմերցնենք, ուրեմն բարոյապես նաև շատ հաճախ ուկրաինացիների նման ռազմիդաշտում կգնտագարենք, ուրեմն Ռուսաստանի ծառայող այս հատվածին ստորագույն, մենք Կարսն էլ կվերադարձնենք, Շուշին էլ կվերադարձնենք, նորից ուրեմն հայոց արձվաբույնը, որ Արցախն է, նորից կլինի ազատության մեջ, հիմա այս կանը, մնացած արդեն հեքիաթներ են, ես ես արեցի, դու են արեցիր եւ այլն, բայց մի խնդիր մնում է,
Ուրեմն, երևի թե կգա մի ժամանակ, երբ Հայաստանում ոչ հեռավոր, գուցե եւ հնարավոր լինի, դա կապված է Պուտինի ռեժիմի տապալման հետ առնչություն ունի, դրա հետ է կապված ռազմադաշտային դատարան կստեղծվի եւ սրանք ժողովրդի աչքարաշ կդնդակարվեն։ Խոսքս գեներալից վերևների մասին է խոսքը։ Իհարկե շարքային մեր որպես պատասխան այն դավադրության, որոնք արեցին եւ մեր ժողովրդի գլխին փաթաթեցին այս Արցախյան աղետը, որի միջից դուրս դժվարանում են կար, ինչպես տեսնում եք, սրանք մեր Գալադամորի Արցախի շրջափակման հիմնական պատասխանատուներ են, եւ այդ պատասխանատուների առաջինն ու վերջինը օտարի մասին չեմ ասում, դրանք թշնամիներ են, լինեն ոխերին բարեկամներ, թե ոխերին թշնամիներ, Ղարաբաղյան կլանն իր ամբողջ եղած-չեղածով եւ իհարկե դրա թերմածկով, որի տակ վստահաբար գործում է ռուսական գաղտնի ծառայությունը եւ բարբերաբար ցնցումներ առաջացնում Հայաստանի Հանրապետությունում։ Որպես արդյունք ասեմ, որ բարեկամներ, այդուհանդերձ մենք փրկել ենք մեր պետականությունը եւ մեր պետականությունը ըստ էության այսօր առավել քան անկախ է քաղաքական իմաստով, ինչպես որ դուք տեսնում եք եւ վստահաբար դուք հասկանում եք, որովհետեւ ես ցեզ մի ժամանակին մի բանաձև էի ասել, որը իմը չի, ֆրանսիացի փիլիսոփա Ռենե Դեկարտին է, որը ասում էր, ուրեմն մտածում եմ, ուրեմն գոյություն ունեմ, Գոգիտո երգոսում, այն է, որ ասում է, կարող է եւ չես մտածում, լավ ապրում ես, ճարպակալում ես, տղյակներ ունես եւ այն, բայց ոչինչ ես, կներեք բառս համար մի անասում ես, եթե չես մտածում, չես հասկանում, ուրեմն Դեկարտյան սկզբունքը մնում է, մտածում եմ, ուրեմն գոյություն ունեմ։ Հիմա շարունակենք այս հարցը փակենք։ Ուրեմն հիմա շարունակվում է մի գործընթաց, որը ի պատիվ ձեզ, ասեմ ձեզ, ի պատիվ մեր ժողովրդի հավաքական իմաստության, ուժի եւ համբերության, մենք պահեցինք մեր անկախությունը, որը դուք ինչպես տեսնում եք, իշխանությունը բավականին կազդուրվել է, բավականին ինքնավստահ է դառել, իսկ դիվանագիտության ոլորտում, ինչպես որ հասկանում ենք, ուրեմն բավականին աճ ունի, ակնհայտ, եւ պետք չի անընդհատ թուրքական, ռուսական դիվանագիտությունը գովենք։ Ես այսպես ասեմ, ռուսական զենքը, թուրքական դիվանագիտությունը։ Դուք տեսնում եք, որ ռուսական զենքը աղբ դուրս եկավ, քաղաքական ղեկավարությունները ըստ էության մեր գողապետության խոշորացած մասշտաբով գողապետություններ, որտեղ երկրում կարգ ու կանոն հաստատում էին իսկական գողերը, գողերը, չէ, Վագները բանտից ազատվածների ռազմականացված միավորում էր, ուրեմն գողերը կարգ ու կանոն էին 4 օր առաջ հասկանում, Զագոննի, այն որ ասում Զագոննի, որ ռուսներն են ասում, չէ, օրենքով գողերը կարգ ու կանոն էին հաստատում Ռուսաստանում եւ ռուսական ցարի գահը երերում էր, եւ այդ գահը ենքան երերացող ցարը ենքան, ուրեմն բարեխիղճ է, հասկանում եք, որ ներում է շնորհիվ եւ այլն եւ այլն, ապացուցել, որ Ռուսաստանը օրինական իշխանություն ոչ եղել է, ոչ կա, ոչ էլ կլինի, եւ ոչ էլ ուժեղ կենտրոնացված իշխանություն կա, որտեղ ցանկացած իշխանություն պիտի որ ուրեմն դպարագլուխին Բուկաչովի նման գլխատեր, Ռազինի նման գլխատեր, Պրիգոժինին, որովհետեւ ապստամբել էր ցարի եւ ռուսական պետության դեմ, բայց դուք տեսնակ, որ ուրեմն Գարամորթի եւ թուլացած ցարը ստիված, իբրև թե ստիված, բայց իրականության մեջ ստիված ներում շնորհեց։ Հիմա ասելիքիս իմաստնիշն է, նույնն էլ իմացեք, մի օր ճգնաժամ կլինի թուրքական պետության շուրջ, ինչպիսին որ կա ռուսական պետության, դուք կտեսնեք նաեւ, որ ուրեմն թուրքական պետությունը ըստ էության այն ձեր գոված դիվանագիտությունը չունի, եւ կտեսնեք, ինչպես որ թագավորը մերկեր, ուրեմն Ռուսաստանում ցարը, այդպիսի մերկություն կարող է լինել նաեւ ուրեմն սուլտանների երկրում։ Հիմա Սրաֆոնին ինչ եմ ուզում ասել, իհարկե մենք գլուխ գովելու պակարիքը չունենք, դրանով մենք շատ աչքի նող ենք, չէ, հայկական փչոցը, այդ կա փառահեղ աշխարացունց եւ այլն, քաշնազարի կերպարը հայոց երկնագամարում դուք գիտեք, որ շրջում է եւ հայ ժողովրդի մշակույթի պատմության մեջ նազարապատումի շեր ամբողջ մի բան կա, ժանր կա, նազարապատում, եւ երևի թե
Haimi nășanavor gărochi եղել, որ իր կողմից nazari, kachnazari, patkere չի առաջացրել. Սա իր մեր թերությունն է եւ աղետալի թերությունն է, չէ՞, այդ kachnazarներն էին, որ Իսկանդերով խփում էին Մինգենչաուրի ջրամբարին, իսկ kachnazarներ կային, նաեւ երկրի ներսում, նաեւ դահիճներ, որոնք էսը ուրվոր է, Բաքվում չայ պիտի խմեին, բայց մեր գլխին աղետ բերեցին այս kachnazarները. Բայց հիմա շարժվենք առաջ. Սրանք եթե կողքի դնենք, մենք ձեզ հետ միասին ականատեսնենք, որ այդուհանդերձ Հայաստանի բանակը կազդուրվում է եւ երկու գործողություններ ապացուցեցին, որ հայ զինվորականը նոր գեներալը, նոր գնդապետը, ոչ Քաշնազարը, ոչ Ճարպակալապսը, ոչ ռուսական գաղտնից առաջան ստորագույն Արարածը, ուրեմն սրանք առաջ մի դեպքով սոտկում ջնջխեցին գովաբանված ադրբեջանական զորամասերը, միայն պարագայում դուք տեսաք, որ ուրեմն Հագայի կամրջի մոտ դուրս շպրտեցին հայկական սրբազան հողից, բայց բանն է, որ հայկական սրբազան հողից դուրս շպրտեցին հայկական սրբազան հողի մյուս մասը, որը ադրբեջանցիները օկուպացրել են. Հիմա այս բոլորը ինչ ասում, ուրեմն բանակի հարցով կամ սիմպտոմները, որ վերականգնվում է, վերակառուցվում է եւ մարդունակությունը դեռ նեղավես, բայց մեր գեներալիտետին արդեն նորերի մասին է խոսքը, պիտի ասել, որ մենք իհարկե հիանում ենք դրանով, բայց դա մեզ համար քիչ է, եւ մեր բանակը շատ արագ վերականգնա, վերակառուցման, վերակազմակերպման կարիք ունի, եւ ես ասել եմ, կրկնում եմ, աշխարհին ասենք Բաղրամյանի, Բաբաջանյանի, ուրեմն եւ մնացած զորավարների, դուք տեղյակ չեք նաեւ ամերիկյան բանակում ինչ հրաշալի գեներալներ ենք ունեցել, հիմա ունենք, եւ այսպիսի զորավարներ աշխարհին տված եւ ուրիշ տեղեր, ուրեմն ժողովուրդը չի կարող նոր գեներալներ չծնել, պարզապես պետք է որոնել եւ գտնել. Երկրորդը դիվանագիտության մասին եմ ասում, որ այսօր խոսքը դրան է գնալու. Դուք տեսնում եք, որ Նոր Հայաստանը ձերբոցեցված, համազված 5-րդ Չարասյան կողմից, հիշում եք, չէ՞, որսում էին, այս ապիկարները ռուսական գաղտնից առաջան կոծերը, 5-րդ Չարասյանը եւ ռևանշիստներին նկատում եմ, որսում էին հայ դիվանագետներին, եւ դուք պիտի իմանաք, որ նաեւ նույն անհամությունն են նայում, անում նաեւ ուրեմն արտասահմանում. Եղել է դեպքեր, երբ այս ռևանշիստներն իրենց ջոկատներով խուժել են, հետապնդել են հայ դիվանագետներին, հասել են նույնիսկ պետական իշխանության բարձրագույն մարմիններ, երկիր չեմ ուզում ասել, որտեղից պետական իշխանության մարմիններ սրանց դուրս են շպրտել, որ դուք պետություն ունեք և դուք այլևս ոչինչ եք. Հայաստանի Հանրապետության հետ պետությունները հարաբերում են պետական հիմնարներով եւ այլն։ Ուրեմն սրանք այդտեղ անհաջողության են մատնվել, իհարկե հիմա մատներն են բանը լիզում, բայց թե պետությունները ընդունում են Հայաստանի Հանրապետության հեղինակությունը որպես դեմոկրատական ժողովրդավարական պետություն եւ այլն։ Հիմա տեսեք ինչի համար եմ սա ասում։ Եվ դուք տեսնում եք, որ մեր այս վիճակում երկրում կա որոշակի արդեն կայունություն, ինչպես որտեղ ուզում է պարկել, ասֆալտի վրա, ասֆալտի տակ, ձիու հետ, թղի հետ, տեսնում եք, որ երկրի կայունություն այլևս քան ոնց որ թե դառել է չխաթարվող, շատ կարևոր է երկրի տնտեսական եւ այլ զարգացման համար եւ միջազգային բանակցությունների համար կայուն Հայաստանը, կայուն պետությունը, նաեւ նա շատ անհրաժեշտ է եւ պիտի ընդունել, որ միայն կայուն հզորացող Հայաստանն է, որ կկարողանա օգնել Արցախի, ուրեմն մեր ժողովրդին եւ Արցախի Հանրապետության այն փշրաններին, որ Ղարաբաղյան կլանի ապրուստի արդյունքով առայժմ մնացել է։ Ուրեմն բոլոր դեպքերում այս կա եւ դա դիվանագիտության հաջողությունն է։ Եվ հիմա ասեմ դարավոր բարեկամությանը, որ դուք տեսաք, ուրեմն 200 տարվա մեր ուրեմն բարեկամության պատմաբան կոչվածների, պատմաշինարների ստեղծած ուրեմն պատկերը դարավոր բարեկամի մասին բառացիորեն փուչիկ դուրս եկավ։ Դուք հիշում եք տարիներ առաջ ես ձեզ բացատրում ասում էի, որ Ռուսաստանը մեր դաշնակիցը չէ, մեր բարեկամը չէ եւ այլն եւ այլն, փաստեր էի բերում։ Այն ժամանակ փողոցում շատ էր լինում
դժգոհ մռութներ, որոնք ինձ դժգոհ էին։ Կարծես թե այդ բարեկամությունը ես էի, որ խաթարում էի կամ այն մյուսը։ Պարզապես հայության մեջ, մեր մեջ կա ստվարնի զանգված, որը ինչ անես չանես, ատում է ճշմարտությունը։ Եվ կեղծիքի համար ամեն ինչի պատրաստ էլ չեմ ասում փողի պաշտոնի եւ այլն։ Հիմա այս արատները ևս պիտի վերանան։ Հիմա կոնկրետանանք։ Դուք գիտեք, որ այս պահին Վաշինգտոնում գնում են լարված բանակցություններ Հայաստանի արտգործնախարարի եւ հայկական թիմի եւ Ադրբեջանի արտգործնախարարի եւ իրենց ուրեմն բանդաների միջեւ։ Եվ այստեղ գիտեք արեմուտքի տեսակետի տարբերություն ձեր ուրեմն դարավոր հարազատ եղբայր ձեր հոգատար ուրեմն ցարի եւ այլն արեմուտքը հստակ դեմ է առել պատին Ադրբեջանի երկու պահանջով առաջին Հայաստանի Հանրապետության 29.8-ական տարածքը Հայաստան է եւ վերջ։ Դժբախտությունը իհարկե որ մենք ընկել ենք այնպիսի ողորմելի վիճակում, երբ մեր բանակները մի ժամանակ սրանց ծնգի էին բերել, հիմա մենք միջազգային հանրության միջոցով այս փաստը ընդունում ենք։ Բայց բոլոր դեպքերում ամերիկացիների արեմուտքի տեսակետը հստակ է 29.8-ականը անփոփոխելի է։ Հայտնի է նաև Բայդենի, նախագահ Բայդենի տեսակետը, սա ասում եմ հատուկ ռուսաստրուկների եւ պուտինամերների համար, որը միջանցքի կռիվ է տալիս, մեղրի կռիվ է տալիս, բայց հաջողություն չունեցավ։ Բայդենը ժամանակին ասեց, որ մեղրու միջանցք չի լինելու, եւ ինչպես դուք տեսնում եք, մեղրու միջանցք չի լինում, վարչապետն էլ բացատրեց, թե ռուսների փորացավը որն էր, Վորնոցի, եւ այս 5-րդ Չարասյան Վորնոցի նպատակն ինչ էր։ Հայաստանում ռուսներին, ադրբեջանցիների տեսքով տրամադրել միջանցք, եւ դա 5-րդ Չարասյան հայաստանյան հատվածի գործնեությունն էր։ Իմիջ այլոց ասեմ, 5-րդ Չարասյան ռուսներն ամեն տեղ ունեն, Մոլդավայում կա, Ռուսաստանում կա, բայց բանն է, որ այնտեղ պատժվեցին։ Այս կարծեմ երեք թե այսօր Ուկրաինան գնդակահարել են ուկրաինացի ազգությամբ լրտեսի իրենք, բայց Հայաստանում այդպես բան չեղավ, այդպիսի գործողություն կա նաև Մոլդավայում, բայց նրանք այն հզորությունը չունեն, ինչ որ մերոնք են, որովհետև կողոպտիչները մնում են բացարձակապես անձեռնմխելի։ Բայց ինչ որ է, կարծում եմ ժամանակին այդ հարցը ևս կլուծվի, եւ մենք վերջ կիմանանք ով է ռեզիդենտուրան կառավարում, կոնկրետ քանի պարագլուխ ունի Հայաստանի 5-րդ Չարասյունը։ Հիմա բայց հարցը այսպես, ուրեմն Երևան երկրորդ տեսակետը, ուրեմն ասեցինք ամերիկացիները պնդում են, Բլինքենը պնդում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29.8-ական է։ Դուք դա գիտեք, որ մենք առաջին տա չունենք, հատկապես Սև լճի շրջանում, Ջերմուկի դիմաց եւ այլն եւ այլն։ Մեր ձերքը ուրեմն այդ օկուպացիոն ռուսների թողտվությամբ, ով որ գիտի, այդ ռուս սպաները այստեղ գրոհի ժամանակ, նրանց շարժման ժամանակ չեն խանգարել, որ ուրեմն իրենց դաշնակցի տարածք մտնի, իրենց իսկական դաշնակցի զորքը, եւ դա Ադրբեջանի հաղթանակը չի, դա ռուսական ուրեմն բանն է եւ մեր խնդիրներին, ռուսի սպաներին ենթարկվում են։ Ես ինչ եմ առաջարկում, սրանից հետո եթե դաշնակից պետության սպաները սահմանի վրա ձեզնից բան կպահանջեն եւ կհրամայեն գնդակահարեք տեղում եւ վերջ, ու վերջանում է հարցը, մի անգամ անեք, կվերջանա, վարվեք այնպես, ինչպես ոչ թե ենթարկվեք նրանց կամքին ու ցանկություններին, եթե նույնիսկ կհասկանաք, որ իրենք նպաստում են։ Ուրեմն ասենք երկրորդ մասին, ուրեմն արեմուտքի տեսակետը հստակ է նաեւ, որ ուրեմն Արցախի ժողովուրդը պետք է անպայմանորեն ունենա անվտանգության երաշխիքներ, ուրեմն ունենա մշակույթ եւ այլն եւ այլն, դե ինքնաբարությունը դրանից բարձր կարգավիճակ, եւ պնդում են, եւ Ադրբեջանը դժվարանում է դիմակայել ամերիկյան ճնշումին։ Իհարկե եթե չլներ Կրեմլի հովանավորությունը, նա վաղուց հանձնվել էր, գուցե եւ մենք լղինը վերականգնել էինք իր տարածքով, բայց ուրեմն Ալիևի թիկունքում ամենաթուլացած հզոր ցարն է, թուլացած, ուրեմն դեմքից անգամ երևում է ծերուկն ինչպես է թուլացել եւ ուժասպառ, բայց հայոց համար մնում է ահռելի վտանգավոր ուժ,
դժբախտաբար։ Ուրեմն երկրորդ տեսակետն ասացի, որ եւ լաչինի միջանց կոչվածը, որ Բերձորի ճանապարհն է, բնդում է արևմուտքը, որ դա պիտի բացվի, եւ ես վստահ եմ, որ այդ ճնշումներին Ադրբեջանը չի դիմանալու։ Բանն էլ այն է, որ այդ լաչինի միջանցքը ադրբեջանցիներին աշճանաբեր հանձնում է Ռուսաստանը, նրանք որ ռուսների չեն գրավել։ Եթե այսօր են, ասեմ արցախահայերին, ձեր սիրելի ռուսները, եթե այսօր ուզենան ակնթարթով ադրբեջանցիները, բնդողակը ձեր ուրեմն կոկորտից կհանեն այն շրջափոքը, դա կազմակերպել են իրենք ադրբեջանցիների ձեռքով, այլապես 5 կիլոմետրանոց հատված ադրբեջանական զորք զենք չէ կարող մտնել, բոլոր բլեֆ է։ Ուրեմն այդ Գալադամորը, ես հատուկ ասում եմ նաև Ուկրաինայի գծով աշխատող մեր քարոշչա մեքենային, եթե դամերն է, ուրեմն երկխոսության մեջ ուկրաինացիներին հերլուծաբանների հետ խոսելուց, դե ասեք, որ իհարկե շատ լավ է, որ ակնկալում եք հայ ժողովրդի համերաշխությունը ձեզ հետ, բայց դուք մի բերան ասեք, որ մի անգամ կարողացեք հայերին է վերաբերվում տեղի նաև, ընդդեմ որ մարդիկ կան անընդհատ ասում են, ակնկալում են, որ Հայաստանից պետք է դրական լինի, իհարկե դրական է մեր վերաբերմունքը Ուկրաինայի ընդդեմ, բայց դուք ասեք, որ նաև Հայաստանում ակնկալում են, որ դուք մի անգամ գոնե Ուկրաինայի Գալադամորը համեմատեք Արցախի Գալադամորի հետ, նույն շրջափակումն է, նույն ռուսի ձեռով, ուղղակի այնտեղ առաջ ուղիղ ձեռք իրենք էին անում, այստեղ իրենք ունեն գործիքակազմ և ադրբեջանական ուրեմն բանդաներն են, որոնց միջոցով այդ Գալադամորը կամ ուրեմն Սովա Սպանդը կազմակերպում են, որը չի լինելու, բայց դժվարությունները տեսնում եք։ Մի խոսքով Վաշինգտոնում տեսակետը այդ է, որ պիտի բացվի Արցախը և այլն։ Դուք լսել եք որևէ ռուս պաշտոնյա խոսի Արցախում արցի կարգավորումից, շրջափակումը վերացնելուց և այլն։ Հիմա հարցը ի՞նչն է։ Եվ գիտեք, որ նաև Եվրոմիության պատվիրակությունը կա, որը Սյունիքում է, շատ հետաքրքիր ռուսական հյուպատոսարան, որտեղ պետք է լինի, որը եթե ուզենաք չիննելու, ընդհանրապես ռուսական ներկայություն Սյունիքում չպետք է լինի առհասարակ, ուրեմն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Եվ ահա նրանք հայտնում են, որ մենք Հայաստանի հետ ենք, և դուք գիտեք, ուրեմն պատվիրակություն կա, և այլն, և այլն։ Ես էլ իմացեք, որ ուզում եմ ասել, որ իհարկե արևմուտքը հապկի անդամ և Ռուսաստանի Դաշնակից պետությանը զենքի ռազմական ուժով չի օգնում, բայց բոլոր իմաստներով կանգնած է ձեր թիկունքին, և ես վստահ եմ, որ ուրեմն Ալիևին մնացել է բացառապես հոխորտալը և շշարժվելը տեղից, դա արևմուտքի ճնշման արդյունք է, և դրանից դժգոհ է իհարկե Պուտինը Ալիևից, որ նա չի գրոհում, բայց դե գիտեք իրականությունն այն է, որ այդ բալանսի քաղաքականություն ինք օրենքներ ունի, օրինաչափություն և այլն։ Ուրեմն սա էլ պիտի իմանաք, որ ուրեմն վիճակն այդպիսին է, և Հայաստանում Վաշինգտոնում այս պահին գնում են ինտենսիվ, դժվար և այլ բանակցություններ, որտեղ ասեցի Հայաստանի տեսակետը պաշտպանվում է արևմուտքի պետության կողմից, և Ալիևի խամաճիկները դժվարին վիճակում են, պիտի բացադրեն, թե ինչու են կրակում սահմանամերձ գոտում, պիտի բացադրեն, թե ինչու երասխի մետաղաձուլարանի վրա են կրակում ամերիկյան նաև դրոշի վրա, և ինչու են Արցախը ենթարկել Գալադամորի, որ իրավունքով և որ սահմաններով, և իրենք ովքեր են ընդհանրապես։ Հիմա սա ընդհանրապես և սա գործընթաց է, բարեկամներ, գնում է, իհարկե ցավալի օրեր մենք են վիճակում ենք, որ ով են ասում են, չէ, մի ժամանակ ասում են, որ հայերի գլուխը դարել է որպի գլուխ, ով ուզում մեքենան առնում և խուզում է որպի գլուխը, որպես այդ որպի գլուխը չխուզեին, Հայաստանի բանակը, Հայաստանի հանցագործ բանակը տեղեկազների կողմից պետք է որ գողացված չլիներ, և առհասարակ գողացված պետություն չպիտի լիներ, որ երեք նախագահները խրախուսել են հայության մեջ հիվանդոտ խաղաղասիրություն ներարկելով, արդյունքը դուք հիմա տեսնում եք, հիմա մենք դժվարին վիճակով մանևրում ենք և ինչ որտեղ գնում ենք առաջ, և կարծում եմ, որ վերջնական իմաստով հարցերի լուծումը լինելու է։ Հիմա այս բոլոր դիսոնանս, այս ամբողջի վրա մի կակավոնիայի առաջանում այս Արցախի ուրեմն ազգային ժողովի, ասենք, էլիտայի, որը
բառացիորեն տանուլ է տվել Արցախի ճակատամարտը դիմումը Հայաստանի պատվիրատությանը, որ հետ վերադառնա Վաշինգտոնից. Այդտեղ մի բարեկամ ընկեր ունեմ, ասում է, լսի, լուրջ ես ասում, ապուշ խելքը թրծրել ես, հա, այսինքն ոնց, ձեր ասելով Հայաստանի պատվիրատությունը պիտի Վաշինգտոնում բանակցությունները դադարեցնի, որ դուք, հա, գող մնաք, հա, ուրեմն, որ ձեր տերերին լավ ծառայեք, բա պատկերացրել եք հետոն, հետոն դուք գիտեք ինչ է լինելու, ուրեմն իհարկե, ձեզ ոչ մեկը չի լսելու, դա բացառված է, որովհետև ասեցի այնտեղ է, որ մեր հարցերը լուծվում են մեր ազգային տեսակետի և մեր պետականության շահերի տեսակետից, բայց ես այսպիսի մի առաջարկ ունեմ, ովքեր որ մտահղացել են, պարզ է, որ թիկունքում ռուսները երևի ատրճանակ են ծոծրավներին դրել սրանց, որոնք ժամանակին կերան Արցախի պետականությունը, չթողին բանակի զարգացումը, սրանց երևի հիմա ասում են բառաչեք դեպի Վաշինգտոն, կնդակ դուք ձեզ ինքնասպանի բեիք, ընդհանրապես նայեցեք, այդ պրակտիկան կարելի է մտցնել, եթե տեսնում եք, որ ազգային պետության, ազգային շահի և այնի հետ ուրեմն անհարիր է ձեր գործնեություն և դուք և չունեք, ինքնասպան եղեք, ինչ է պատահել, կարող ուրիշի սլավեք, ինչ կաններն են, իրենց բանակներում, իրենց երկրի ճակատագրում այդպիսի դեր խաղացել, թե դուք մտածում եք, որ դուք մնում եք նորից այն ուրեմն խմբի անդամը, անդամները, որոնք Հայաստանի պետականության դեմ են արշավում և ուզում էին պետականությունը վերացնեին, բա այստեղ ցույցերում գործատուրներ էին կազմակերպում, հիմա դրա շարունակությունը դիտում եք Հայաստանի պատվիրատությունը վերադարձնել ուրեմն Վաշինգտոնից, դուք հավատում եք ձեր ասացին, որ ձեր կոչով լինելու և առասարակ, Արցախի տերեք, բայց մի բան ասեմ, մենք ընդհանրապես այս Ղարաբաղյան կլան, վերնախավ և այն դրանք առանձնացնում ենք Արցախահայությունից, Արցախահայությունը նույնն է, ինչ որ մենք ենք, բայց այս կլանը եղել է գաղտնի գործարքների, անհասկանալի մտածողության, տգիտության քաղաքական ուղղակի շքամտեսի կազմակերպիչ շարունակում է նույնը, իսկապես լուրջ եք մտածում, որ դուք դիմել եք այդ հարցով, ուրեմն դա չի լինելու, բարեկամներ, և մեր պետության, և մեր Արցախահայության անվտանգության հարցը շարունակվելու է նույն ճանապարհով, իհարկե մենք իշխանություններից պահանջ ունենք, ինչ կան, որ բանակը կազմակերպել եք, լավ եք արել, ինչ կան, որ ռեֆորմները գնում է, այո, շատ լավ է, բայց քիչ է, անընդհատ քիչ է, անընդհատ քիչ է, բանակի հզորացումն է, որ կբերի դիվանագիտության հետ նաև մեր ժողովրդի ազատագրում առաջին հերթին բնականաբար Արցախահայության, և դա լինելու է, և ես վստահ եմ, որ երբևէ չի լինելու Արցախը Ադրբեջանի կազմում, որովհետև Ադրբեջան այդպիսի պետություն ոչ եղել է, ոչ էլ կա, ասեմ ինչի համար, կա որպես տոտալիտար ֆեոդալական մի կազմավորում, որի վերաբերյալ ասում եմ, ես պարագայով ասում եմ հատկապես մեր ուկրաինացի բարեկամների, դուք գիտեք, որ ուրեմն Ադրբեջանում ուրեմն իշխում է Ալիևների դինաստիան, ֆեոդալական դինաստիան, ԿԳԲ-ի ծնունդ Ալիևի կազմակերպած, այդ իշխանությունը ձևավորվել է հեղաշրջման ճանապարհով, իբրև թե ժողովրդական քվեարկության 1993 թվականից, և հավատարիմ կամ նմանությամբ ասիական բռնապետության ֆեոդալական հետամնացության իսկական մոդել ուրեմն 2003 թվականին փոխանցվել է ֆեոդալի, մի ավակ ֆեոդալից կրծել ֆեոդալին, Ալիև կոչվածին, ընդ որում հայ վերլուծաբաններին ասեմ, լսեք, երբ որ խոսում եք Հայաստանի վարչապետի մասին, մի ասեք Նիկոլը, Ալիևին էլ ասեք Ալիևը, Ռեջեփ Թայիփ Էրդողանը, թուրքերին մի ուրեմն մեծ արեքի, ոչ էլ ռուսի ցարին Վլադիմիր Վլադիմիրիչը, եթե մեծ արում եք, առավել քան պարտավոր եք Հայաստանի իշխանության ներկայացնելու մեծ արեք, և դրանից ձեր արժանապատվությունը կմեծանա նաև ոխերիմ թշնամիների կամ ոխերիմ բարեկամների մոտ, հիմա ինչ եմ ուզում ասել, ուրեմն 2003 թվականին իշխանությունը կեղծ ընտրություններով իբրև թե փոխանցվել է ուրեմն Ալիևին, այս միջնակ Ալիևին, որը
Ուրեմն, այդ ուրեմն իշխանությունը Ադրբեջանում վերածեց անկողնային սիրախաղի, ուրեմն կնոջը նշանակեց, ուրեմն փոխնախագահ, դուք դա գիտեք, աշխարհում չեղած չտեսված բան է, ընտանիքի, եւ սա իսկապես Ադրբեջանի չգիտեմ որ ժողովրդին է պատիվ բերում, այդ դեմոկրատներ կակ, ինչ կակ, տեսեք աշխարհում եզակի ունիկալ դեպք ունեք, ես նույնիսկ չգիտեմ, Շահերի մոտ այդպիսի բան եղել է թե չէ, Սուլթանների մոտ եղել է թե չէ, բայց բոլոր դեպքերում օրենքով սրանց ամուսնությունը ոսկեզօծվեց իշխանության տեղակալի եւ այլնի բանը, եւ սա արտաքին դրսեւորումն է, իմացեք երկրորդը ինչն է, այսինքն Ադրբեջանում երկու կլանների միջև ամուսնական եւ իշխանական դաշինք է կնքվեց, ու Ալիևների Նախիջևանյան կլան եւ ուրեմն Փաշայևների Բաքվի կլան, սրանք ընդ որում ազգային պատկանելության իմաստով բոլորովին այլ երանգներ ունեն, ես հայ թուրքագետներին, հատկապես ադրբեջանագետներին, մանավանդ նրանց ադրբեջանագետներին, որոնք ԿՊ-ի շարքերում լիզեցին իշխանությանը բարձրանալու համար եւ հիմա Հայաստանը վարկապետելու համար ամեն ինչ անում են, մի հատ ուսումնասիրեք այս երևույթը, սա ինչ է, իշխանության ինչ ձև է, ինչ բան է, վստահ եղեք որ հետար գրծերին, որ Ալիևի տղան է, պատրաստում են իշխանության նոր փոխանցման համար, հիմա հարց եմ տալիս, ուրեմն ուկրաինացի բարեկամներ, ֆեդալական, ահա եւ վրացիներ անշուշտ, դուք դեմոկրատ, աղա ժողովուրդ, ազնվականներ եւ այլն եւ այլն, բա ո՞նց եք համդուրժում ֆեոդալական Ալիևյան կլանի, որ դինաստիայի է վերածվել, այդ դինաստիան, Ալիևների դինաստիան, որ ուրեմն Ադրբեջանում իշխում է ԿԳԲ-ի գեներալի ծնած որպես իշխանություն 1953 թվականից եւ դրա վերջը չի երևում, դրա համար են իմացեք, այո, սա տոտալիտար էթնոկրատիա է եւ ուրեմն պլուտոկրատիա է, որը կուզեք ասեք, ամեն ինչը կպնում է, եւ ես ոչ դեմոկրատները, ինչպես ասեմ, ֆեոդալներ, միջնադարյան, ուրեմն ուզում են տալուներ արցախահայության ճակատագիրը, կարծում եմ դա չի լինելու, բայց դրա համար նաեւ դիմադրություն է պետք, հազարին բաներ եւ այլն, հիմա բացա քաղաքագետներն եմ ասում, Հայաստանի այն քաղաքագետներ, որոնք ռուսական ստրկության մեջ չեն եւ նրանց համար չեն հաճում Հայաստանի իշխանության եւ հաջորդի վրա, գիշեր ցերեկ Ալիևին քննադատելու փոխարեն չեն զբաղված սեփական իշխանության քննադատությամբ եւ սխալները ցույց տալով, ուրեմն իմացեք, կարծեմ ով Գորոչենկոն էր, ազգանունները տպեց, երևի պիտի սպասենք բուհական համակարգում բացահայտեն, թե ովքեր են իրենց գործակալները, որոնք ռուսա բուհերում շարունակում են ակադեմիական համակարգում նույնն անել, զգուշացեք, հրաժարականներ տվեք եւ փասափուսաներ քաշեք, որտեղ ռուսները, ես ինչպես որ ձեզ ասել եմ, սկսել են հայ լրտեսների աճուրդը, վաճառքը, ինչպես միշտ արել են եւ ազգամներ են տպելու, ոնց որ թե, որովհետեւ սիմպտոմները կան, հիմա ես կանը շարունակելու ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն շարունակում ենք, իհարկե շատ ցավալի է որ Արցախում զոհվում ենք եւ այլն եւ այլն, հիմա ժողովուրդ ջան, հարցնում եք, ասեմ, որտեղ շատ ենք զոհվելու, ինչքան թույլ ենք զոհվելու ենք, ինչքան ուրեմն օտարին ենք ծառայելու, զոհվելու ենք, ինչքան ռսաստրուկ ենք մնալու, ենք կամ կործանվելու ենք, միանշանակ է, եւ կյանքը ցույց է տալիս, թե ազատությունը եւ օժանդակությունը որտեղից է գալիս, գալիս է Հնդկաստանից, որը ուրեմն խոշոր վերջինաշոր դեմոկրատիա է, չգիտեմ դուք գիտեք թե չէ, գալիս է ուրեմն Միացյալ Նահանգներից, գալիս է Ֆրանսիայից եւ այլն եւ այլն, այսպես ուրեմն, երբ տեսեք, ես ձեզ չեմ ասում որևէ շինձու բան, այս պետություններն են, որ այս կամանչապով օժանդակում են Հայաստանին, սա նշանակում է, որ մեր տեղը իրականում Գրիգոր Լուսավորչից սկսած, Տրտադ Մեծից, քրիստոնեական քաղաքագրչան երկրների համախումբն է, դուք ինքներդ տեսնում եք, եւ վերջինն ասեմ, որ վերջին շրջանում դուք գիտեք, որ Միացյալ Նահանգներից Հայաստան էր ժամանել քրիստոնեական փոքրամասնությունների ընդհանրապես
անվտանգության, մշակութային զարգացումով եւ առնոս զբաղող ամերիկյան մի պատվիրագություն, ֆիլոս ուրեմն ինչպես էլ կոչվում, մի ընկերություն կա, լոբիստական կառույց է, թե մի խոսքով կազմակերպություն, որտեղ էին նաեւ բազմաթիվ ուրեմն ամերիկյան նախկին պաշտոնյաներ, այսօրվա ազդեցիկ բաներ եւ այլն, դրանց մեջ է նաեւ այն ամերիկացի նախկին սենատորը, նախկին Կանզասի նախկին նահանգապետը, որին ես իմ ընդհանրապես պատվիրակությանը բուսակության անունից խորին իմ երախտագիտությունն ու շնորհակալությունը հայտնում, որոնք եկան, ջերմուկը տեսան, հիացան Հայաստանի քրիստոնական քաղաքակրթությամբ, նաև աշխարհի ուրեմն մասշտաբով ռեկլամացին, ասեցին, ներկայացին, բայց գլխավորը ուրեմն այս անձին վերադարձան ամերիկյան կոնգրես, եւ դուք երևի համացանցում կա, կոնգրեսում կազմակերպեցին համաժողով, եւ այն ամերիկացին, որի հետ ես ձեզ տեղեկացրել էի Վաշինգտոնում, իր առանձնատանը մենք հանդիպել էինք, նա նաեւ այդ համաժողովում կոնգրեսի մասին խոսք առաջարկեց, որ ամերիկյան կոնգրեսը հատուկ որևէ պատվիրակություն պիտի ստեղծի, եւ այդ կոնգրեսի պատվիրակությունը իշխանությունից է պահանջում, նա պիտի գնա Արցախ եւ Արցախի հայներ ժողովրդի կյանքին ծանոթան առաջին, նույնիսկ ուրեմն Սեմ Բրամբեկը առաջարկեց նաեւ ամերիկյան իշխանությունների որպես պարտադիր կատարման առաջարկը ծրեց, որ եթե Ադրբեջանը պիտի շարունակի նույն քաղաքականությունը, ինչ որ անում է Արցախահայության համտեր, ուրեմն նրա նկատմամբ պետք է ամերիկյան պատժամիջոցներ կիրառվեն եւ գործադրվի 907 հոդվածը։ Կլինի թե չէ, դժվար է ասել, բայց ես համոզված եմ, որ այդ պայքարը շարունակվելու է, դրա համար ես իմ շնորհակալության անունից եւ իմ անունից շնորհակալ եւ ձեր անունից շնորհակալություն եմ հայտնում այս խմբին, որոնք եկան, ամեն ինչին, ինչպես ասում են, տեղեկացան, իմացան եւ գնացին Միացյալ Նահանգների կոնգրեսում, կազմակերպեցին քննարկումներ Արցախահայության մասին, դա կոնգրեսը, դուք գիտեք, ամերիկյան պարլամենտն է, ազգային ժողովն է, եւ դուք տեսեք, թե մեր ազգային ժողով ռևանշիզմ ինչ է կազմակերպում, հայկական հարցի քննարկում Ռուսաստանի հպատակության եւ երկիրը սաբոտաժի ենթարկելու նպատակով, անկախությունը տապալելու, հիմա համեմատեք իրար հետ, կտեսնեք իրականությունը ինչպիսին է։ Այսպես ուրեմն շարժվում ենք առաջ, տեսնենք Վաշինգտոնում այդ ծանր ուրեմն քննարկումներ ինչպիսի արդյունք կունենան, հուսանք, որ մեր պատվիրակությունը, ես ենթադրում եմ, որ այս ծանրագույն վիճակում առաջին պլան տակտիկական իմաստով կմղի անպայմանորեն Արցախահայության անվտանգության, նրա ուրեմն շրջափակման վերացման, հաղորդակցության կանոնավորման եւ այլնի հարցեր, որից հետո ես ենթադրում եմ, ժամանակը կգա, հիշեցնեմ Շարլ Միշելի մի արտահայտությունը, որ Ադրբեջանում ըստերության նախկին լղինն է, այդ նշանակում է, որ Շարլ Միշելն ընդունում է Ադրբեջանի կողմից լղիմի օկուպացիան, որ կատարվել է ռուսների օրնանքով, ռուսների շնորհիվ եւ որոշ հայ գեներալների ձեռամբ, սպաների, որոնք եւալեն եւալեն, հիմա շատ ենք ասել այս թեման, կարծում եմ անչի, ինչ եմ ուզում ասել, մեզ ինչ է պետք, հանգստություն է պետք երկրին, երկրի քաղաքական ռազմական ղեկավարությանը ուշադրության կենտրոնում պահել առաջին հերթին բանակը, նրա վերազինումը, անվտանգության ծառայության որակի բարձրացում, ազգային անվտանգության աշխատանքը, վերահսկողությունը Հայաստան լծված հյուսիսի ահռելի քանակությամբ քաղաքացիների նկատմամբ, դա էլ պիտի լինի, եւ այլն եւ այլն, եւ նաեւ ուրեմն հասկանալով, որ մեր խաչը մենք ենք կրողը, եւ դա մեր ճակատագիրն է, այսպես ասեմ, Արցախում ստեղծված վիճակը ոչ միայն Ռուսաստանի խարդավանքների կամ Թուրքիայի արդյունքն է, այլ մեր 30 տարի երկիրը կողոպտած թալանչի Ղարաբաղյան կլանի գործնական արդյունքն է, որի ուրեմն հիմնական պատասխանատուն ինքն է,
Եվ հիմնական շահառուն ինքն է, որովհետև ինքն է, որ հարստացել է, մենք չէ, որ ձեզ հետ միասին հարստացել ենք, եւ այսօր էլ զբաղված է դավեր նյութելով, ուրեմն Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ պետականության դեմ, որի հաջողություն անշուշտ չի ունենալու։ Մնացածը մենում է շարունակենք մեր կյանքը, ներվերը պահած, իմանալով, հետեւյալ մի բան էլ ասեմ, սկզբունք եկեք փոխենք մեր կենսաձևի մի բան։ Հրեաները մի խոսք ունեն, ասում են, որ յուրաքանչյուր անհատի մասին է խոսքը, յուրաքանչյուր արժանավորին իր տեղում, հայության մեջ գիտեք, մեր մեջ կա մի սկզբունք, ոչ մի արժանավորի թույլ չտար, որ իր տեղում լինի, փոխեք կենսաձևը, մտածողությունը, կփոխվի մեր կյանքը, եթե չէ, պիտի մնանք այն, ինչ որ կանք, ինչ որ մնում ենք, եթե այսպես ենք մնալու, գոլոշ անանում ենք, ծնտենք, գնանք, մի մասը դրսանալու եք, մի մասը, այսպես ասեմ, ինչ է, ուրեմն համալրելու եք այն ժողովրդի և այն պետության, ուրեմն շարքերը և կառուցվածքը, որ ինքը գոլոշիանում է, հաշվեք Ռուսաստանն այլևս որպես արդիական պետություն գոլոշիացած է, գոյություն չունի, հիմա դուք ինչ եք անում, ում հետ եք ամուսնանում, դիակի, որ այդ համառորեն շարունակում եք իր շահերը պաշտպանել։ Ես դրանից ոչ ուրախանում, ոչ տխրում եմ, ասածիս իմաստն այն է, որ վերադարձեք Հայաստանի պետականության շուրջ և բերեք վերափոխենք Չարենցյան բանաձևը։ Ինչ էր ասում Չարենցը, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո միասնության մեջ է, դա սխալ է, դրա անցած բան է, մաֆիայի հետ միասին լինել հնարավոր չէ, ինչպես տեսակ Ղարաբաղյան կլանը հաջորդի հետ որևէ առնչություն չունի, բացի կողոպուտ և ոտար շահերի սպասարկում է, հիմա, որն է նոր բանաձևը, ով հայ ժողովուրդ, մեր վերելքը կապված է մեր պետականության կայացման հետ, ուրիշ ոչ մի բան, Հայաստանի պետականության վերականգնումն է, որպես զարգացած դինամիկ, հզոր, բանակով, զենքով զինված գիտելիքի մշակույթի հայրենիք, որ կտանի մեր նավը դեպի ապագան, ուրեմն ստացվում է, որ Հայաստանի պետականությունը անանց արժեք է, ուրիշ ոչինչ, ուրեմն կարծում է, որ դա էլ լինելու է, որտև դուք կաք, մեր ժողովուրդը կա և նրա այն հատվածը կա աշխարհում հետ, որը անսահմանորեն կպած է, կարճած է իր պետականության, իսկ միասնությունը, այսպես թող ձեզ միանան, կլանը միանում է ձեզ, որ ինչ անի, վարակը չհեռացնի ձեզնից, այսպես ուրեմն, բարեկամներ, ուրեմն հաջողություն մեր պատվիրակությանը և տոգունություն, ինչ ասեմ, մեր ժողովրդի Արցախյան հատվածին, իսկ Հայաստանի պարագայվ էլ ասեմ, նորից կրգնեմ, եթե չմոռանաք, ուրիշ բան է Ղարաբաղյան կլանը, որ մերը չի, և դադարեցրեք Ղարաբաղցիների քննադատությունը, որ արցախահայությունն է, ձեր նման հայությունն է, գուցե մի քիչ վիրավոր, մի քիչ չհասկանալով, ինչ-որ բաներ անի, չանի, ուրեմն մեր ժողովուրդը մերն է, կլանը մերը չի, դա ռուսական թարախաբալար է, հայկականի ռոզնիվով լցվել է, ներարգվել է Հայաստանի առողջ մարմինի մեջ, ժամանակին դա այսպես կարծում եմ, որ մենք այդ ճանապարհը ևս կանցնենք, ստեսություն ձեզ, հաջողություն, տոգնություն և ստեղծագործ միտք, ուրեմն կարծում եմ դրանով մենք մտքի ուժին, երբ որ կապավինենք, կունենանք նաև հաղթանակներ, բայց հիշեք խոսքս, արժանավորներին ճանապարհ տվեք, թեկուզ դրանք ձեր հորեղբոր տղան աղջիկը չեն, և արժանավորները ուրախացեք, մի անպայման կարչեք, հանկարծ արժանավորը չբարձրանա, իր տեղում չնստի, այդ հայկական սովորությունը մերցրեք մեջներդ, ինչպես նաև այն խոսքը չէ, որ ասում են, մեր մահացածից հետո միայն լավ է, հռոմեացիները դա չեն ընդունում, աշխարհն ասում է ինչ, ուրեմն մահացածից հետո միայն ճշմարտությունը, ուրեմն սրանք ճիշտ ճանապարհներ, որոշ բաներ մեր կենցաղում մտածողության մեջ պիտի փոխենք, և վերջում ասեմ, ուրեմն մտքի ուժն է, որ հաղթելու է, իսկ մտքի ուժը կծնի ամեն ինչ, ֆիզիկա, քիմիա, զենք, զորք և այլն, և այլն, բացի մասեք, առանց անկախ պետականության դրանք չեն լինելու, առանց հայկական, իսկական դպրոցի բուհի չեն լինելու, դրա համար մեր աշխատանքը պիտի ծանրան այնտեղ, համենայնդես այսպես է մտածում քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը իր վերլուծություններով և իր տեսակետով, ուրեմն հաջողություն ձեզ, բարեկամներ, ստեսություն։